Ողջույն բոլորին, այսօր ես ցույց կտամ, թե ինչպես կարելի է պատրաստել հրաշալի պարսատիկ շշից եւ փուչիկից։ Դրա համար մեզ պետք է կպչուն, ժապավեն, շիշ, փուչիկ եւ կտրիչ։ Նախ կտրում ենք շշի վերևի հատվածը, հավասարեցնում ենք։ Ընդգրեք զգուշ կտրուչով աշխատելու ժամանակ։ Հետո վերցնում ենք փուչիկը և կպչուն ժապավենի օգնությամբ ամրացնում ենք շշի վերևի հատվածին։ Կպչուն ժապավենով ստուգում ենք ամրությունը, ահա և վերջ, այն պատրաստ է։ Դե իսկ վերջում եղեք ուշադիր, ուղեք այն մարդկանց ուղղությամբ, որովհետև այն կարող է հասցնել լուրջ վնասներ, քանի որ փամփուշտի փոխարեն կարելի է օգտագործել ցանկացած առարկա, որը տեղավորվում է այնտեղ, քար կամ մետաղյա գնդեր եւ այլն։ Դե ինչ հուսով եմ, որ հավանեցիք իմ վիդեոն, մի մոռացեք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։